չեմ ես ասում, մենակ ինչ էի ուզում ասել, որ բացի չխոսալուց մի բան էլ էի ուզում ասել, որ չշնչեմ էի, չի շնչում դա։ Լավ է, մորատ։ Ասա, բանի, ճիշտ է, մի բան։ Խի ես այդ բանարեն նկարում։ Մենակ եմ չխոսում, չէ, մի հատ։ Բաբջի քեզ չնայեմ, իրա։ Ասում ես մորոցել եմ, չէ, իսկ մի անգամ էլ գլխավոր ասա։ Չէ, գլխավոր չի, բարդ է, շատ բարդ է։ Ես շատ ուրախ եմ, որ սենց բարդ է, իսկապես բարդ է։ Եվ երևի արժի, որ սպյատ նախաբան, նախ կոնկրետ քիչ բանաստեղծություններ նայենք եւ ավելի կոնկրետ լինի, որտեղ ոնց որ օբշի, իշու մեծ մասամբ առաջին անգամ ենք ես բանանում օբշի, այնպես ուզում ենք բանը։ Մի փոքր կտաս ինքնագրի հաջորդ համարում կտպենք, ավելի կոնկրետ կխոսանք դրանց մասին։ Շատ բաների հետ համաձայն եմ, որ ասվեց այստեղ հալա չկա։ Բայկի ասացի հետ է կարևորա, որ ոնց են իրար համընկնում ֆորմայի եւ ֆորմալ առումով ասելիքի ասած այդ բանը այդ կարևոր դիտարկում է բանը։ Թիթիզություն չկա ու ֆլիրտ չկա, էլի շատ կարևոր բան է, որ համաձայն եմ դրա հետ։ Մի բան եմ դու ասել, որ համաձայն եմ մոռացել։ Լավ, օքե, մոռացա։ Հիմա ես իհարկե իմ անձնական բանը ասեմ, որ վաղուց ասենք բան է եղել, մի քիչ հոգնել էի կամ լավ բառը չգիտեմ ինչ։ Զանդրացել։ Վերջապես մի քիչ փնթիությունից մեր բանաստեղծության բանը, որ մարդը այնքան կարևոր է, որ իր ազգացմունքի մասին գրի կամ բանանի, որովհետև այդ փնթիությունը չեր դառնում իմ համար սիրելի բանաստեղծություն շատ հաճախ։ Ի տարբերություն մի բանաստեղծության, որ ասենք այդ լահասա դսել լանա, ուրեմն օրինակ պատկերացեք, որտեղ փնթիություն ինչ եմ ասում։ Այդքան բարադի գրած, բարադիության բանով, այսինքն չեմ ասում, որ փնթի չի կարելի։ Այդ մի հատ ուրիշ փնթիությունն է, որ վերած այդ բան։ Ու ես շատ կարոտել էի, այսինքն այդ բան, որ տենց այդքան կարևոր լինի լեզուն, վարպետության մասին ախոսքը, մշակվածության, հղկվածության, այդ շատ-շատ կարևոր բաներ են։ Եվ իրա այդ բանի մեջ հասնել բյուրեղացման, ինչպես ասեցի, այդ բյուրեղացման բաների, որոնց եթե մի քիչ ավելի բան լինենք, կետ-կետ, այսինքն կարող ենք ասենք իմ հավանածներն ասել, մի ուրիշի իր հավանածներն ասել, եւ այնտեղ բազմաթիվ բաներ կլինեին։ Բայց հիմա problem-ի մասին, որ անպայման կա եւ ուզում ենք խոսել եւ շատ դժվար է։ Ինձ համար հիմա դժվար է, ես իսկապես չգիտեմ կարող եմ problem-ից խոսալ թե չէ։ Բայց մոտավորապես փորձենք բան անել։ Այստեղ բանարվում որ ժամանակ տարածություն եւ այլն։ Եվ ինքը իր կարծիքներով եւ բանաստեղծություններով հետա բան լինում, որ ոչինչ չի փոխվել, մարդը նույնն է եւ այլն։ Ես չեմ ուզում, այսինքն դրա մասին չեմ խոսում, այդ ունեմ ճիշտ հասկացքի։ Նույնիսկ այդ հա դու որ ասցիր օթանա վերջապես, ես ինքս էլ կարդալուց այդ բաները, որ ժամանակակից աշխարհի նշաններ չկան, բայց անգամ դա չի, այսինքն կարող ինձ համար պարտադիր չի։ Իսկապես մի հատ ավելի նուրբ տեղ այդ բանը, որ չեմ կարող պարտադիր չէ այդ ժամանակակից աշխարհի ատրիբուտները լինեին, որ ես բանանեի։ Այնտեղ կա լեզվի միֆականացում, իդեալականացում եւ լեզվի բաննա ժամանակի հարցը կապվում է լեզվի հետ։ Հիմա դրա մասին կասեմ, բայց այնտեղ կա բաներ կան, որ ֆլիրտ չկա, բայց լեզվի նարցիսականություն կա եւ լեզուն ոնց որ այդ կալեյդոսկոպ բառերը կալեյդոսկոպի մեջ հայելու մեջ գցած կամ ինչ որ հենց տենց էլ տրոլվում են, այդ մի բառը սկսում է բան արվել, ասենք սենց բազմապատվել ինք դրանից բառը դուս գալի, այդտեղ ինքը տանում այդ որ լեզուն ախտում այսպես ասած, սկսում է բառը ինքը իրանից ուրիշ բառ դուս բերել, իր հոմանիշ բերել, իր ասոցիատիվ բան բերել, ասենք երախ ու երասու կամ չգիտեմ, եւ կարող է դա ի սկզբից լինում կամ բուն միտքը, դա ի տանում բանաստեղծության բան։ Այսպեսի բաներն ու լեզվի բանն ասած լավ բառ։ Ինչեր են տղանունը որ մանասե, հա, լեզվի թովքը, այդ որ իր լավի մաստ ունի, բատի մաստն էլ ունի, էլի այդ լեզվի բանն է, որ ինքը հայելում է, զմայլվում է իրանով, եւ դու քան որ մտածում ես, որ լեզու այդ ինքն է անում, դու համարում ես, որ դա քեզնից բարձր եւ դեր մի բան է, եւ դու համեստ ես, բայց դու համեստ չես, այդ պրոբլեմը տեղա, որ դու համեստ չես։ Ժամանակի հարցը, դու ասում ես մարդը միշտ նույնն է, դդդդ այդ ամբողջ որ, այսինքն դեր ժամանակի է եւ դեր այդ տարածական այդ հանեցինք սխալ, որտեղ կոնկրետ գաբանն է։ Դեր ժամանակյայի հարց ես դնում, բայց դու գիտես որ լեզուն ինքը ժամանակն է իր մեջ եւ հնարավոր է վերցնել տեքստը եւ տեսնել սա որ ինչ թվի գրած է։ Եվ երբ քո տեքստում հանդիպեն արխայիզմներ, այսինքն հին բառեր կամ բառարանային բառեր, գրաբար բառեր, որոնք ասենք կարող է շատ դեպքերում ես նույնիսկ ասենք ես էլ տրվում եմ այդ հիացմունքին, բայց իրանք
իրանք ան ժամանակյան ենք, այն որ չի երևում, որ այս հիմիկվա ավակ Եփեմյանը գրել է մի բար, որ այն թվին բան էր արվում։ Այսօրվա բանի չկա, այսինքն այդ բարը լողում է բոլոր ժամանակների մեջ, այդ է լեզվի միֆականացումը, որ բարը բոլոր ժամանակների բանի մեջ ինքը ինքնա բանը, այսինքն որ մարդը չի դա նոր իմաստ չի տվե, նոր կոնտեքստ չի եղել բաբշե, ինքը կոնտեքստներից համվում է առհասարակ։ Բայց քո բանաստեղծությունը գրված է, այսինքն հենց ժամանակի մեջ, հա, որովհետև այդ բանաստեղծությունը գրվելու էր այսօր, ասենք ճիշտ է, որ ասում եք որոշ արխազներին դու ես հանես բառը իր կոնտեքստից ու ժամանակներից, բայց ինքը հենց բանը կարող ես ասել, որ հենց Արմանի հետ հակադրվելու, որ սովետական ժամանակ կարող ասենք չգրեին օրինակ, հենց կարող օրինակ չտպեին ասենք այդ ձևի շատ ոգեղենության, լեզվի ոգեղենության իդեալականացման այդ բանը կա, որ որի տակ ճկռելու մի հատ պահ կա, եւ ասում եմ այդ լեզուն ինքը ծուղակ է ժամանակի իմաստով, քեզ գցում է այդ ծուղակը, որ ան ժամանակի է այա, բայց իրականում ամեն անգամ կարդալուց մի բառը, որը հիմա չեմ հիշում, ասենք այդ մի հատ գրաֆարատիպ բառ, հոլովմա անգամ չգիտեմ ինչ, որի մեջ որը բանի խաղի մեջ չի մտնում, մյուս տեքստի մյուս բառ հյուսվածքի մեջ, այնպես որ երևա, որ ինքը նոր, ոնց ասեմ, նոր ձևի դրվեց, նոր բանն իմաստով, ոնց որ հենց այնքան շատ պաշտամունք կա իր նախնական այդ օգտագործման բան, որ որ ասած որ ասեք Շեկոյի մոտ ուրիշ ձևի է, Շեկոյը դա ուրիշ գրաֆար, բայց այո, նա ուրիշ ձևի խաղա, պարտադիր չի այդ ձևի լինել, այսինքն մեջ պարտադիր չէ այդ ձևի լինել, բայց այդ վերաբերմունք կլիներ, որ այս բառը ինչ կա, այսինքն չէ որ մշակույթ, այսինքն շատ հստակ բառը, որ այս բանաստեղծությունը քաղաքական պատմության մշակույթի այդ ամբողջ իմացությունը իր մեջ կրում է, այսինքն շատ ակնհայտ է դա, ինքը մշակութային ակունքներից է, նույնիսկ կենսապորտի բանի ակունք հնարավորինս բան, եւ որտեղ որ երևում է, այդտեղ շահում է, եւ որտեղ որ ղափան նա երևում, կամ ասենք հուսահատություն ու մենակություն նա երևում, բայց երբ լեզուն է իշխում, ինքը գնում այդ հայելու մեջ ու սկսում չխտալ իր համար ու բան անելու, դու այդտեղ բան ես անում, խոնարհվում ես իր առաջ, բան ես անում, այդտեղ այդ ժամանակի հարցն է բան լինում, այդտեղ շատ պարադոքսալ ձևով դրվում, որ մի կոպ ասա, Ես անգլերեն չգիտեմ, հնարավոր որ Էլիոթի մոտ տենց բան կա, ես անգլերեն չգիտեմ, մեր մոտ մեր իրականությունը, բայց դա ի՞նչ կապո, եթե անդարձ, ես նա հարցնում եմ, հարց եմ տալիս, ասում եմ այդ քի բան լավ բաներ ասում, այդ քի բան անող կա, այդ քի արդյունքի ասում, հենց ո՞ր պիտի մտապ, ինքը ասած Շեկոն ուրիշ ծերից է անում, այն մի ծերից, սկզբունքի մասին տեսական է, հնարավոր է ուրիշ ծերից անում, բայց ես պատկերացնեմ դրա, ասենք որ, այսինքն որ քո դեպքում են ուրիշ ծերից չնենք է, լավ, հաճույքը այս ինչա նշանակում, յան թե ես ինչ չի երի դա անում, ու կանի կանի կարողանակա, կարողանա ոթը, չէ դու հանգարում ես քեզ, այ այս մտքերը որ հիմա ասում ես, հանգարում ես, դու քո ճանապարհը փակում ես, այ աշխարհ հայացած չէ, որտեղ է բանկը, հրեականության հանդեպ բանկը, ասենք եկեղեցու վրա սինագոգա, այս մտքերը որ դու ունես քեզ հանգարում ա, քեզ մտքերը պետք չեն, լեզուն ա պետք եւ զգացողությունները, քո այսօր բաբան այդ բարպետությունը որ ունես, բայց եւ նաեւ զգացողությունների կենսապորտ է, մտքերը պետք չեն իսկապես, մտքերը քո գլխին ույն են խաղում, ես ընդեղ մենակ սինագոգա չէ, մի քանի եկեղե չէ, հրեականության բանն եմ ասում, որ սինագոգն իշխում է եկեղեցուի, այս մտքեր են, որոնք կարող ես ուրիշ ցանկացած ձևով ասել, հա, գրացի պատիներ, մեր որ պատիները ասում ա, Բեռնի պատը, գրացի պատը, Բեռնի պատը, գրացի պատը, այդ տեղ որ այդ մտքերի բաննա գալի, իսկապես խանգարում ա, իլյուստրացիան պետք չի